Ական հայտ է, որ մենք հայերս աշխարհին զարմացնելու շատ նախադրյալներ ունենք, դա է փաստում պատմամշակութային հուշարձանների պեղումների արդյունքները։ Այժմ հնագետների ուշադրության և ուսումնասիրության կենտրոնում է Վերին Նավերը։ Դամբարանում ամփոփված աճյուններին մատուցված զոհաբերությունները փաստում են, որ այդ շրջանում Հայաստանը եղել է ձիաբուծության հնագույն կենտրոններից մեկը։ Ձին որոշել է մարդկության ճակատագիրը զարգացման ուղին, և այն ժողովուրդը, որ առաջինն են տելացրել ձիուն, Պաստորեն եղել է քաղաքակրթության առաջամարտիկներից մեկը։ Եվ նման հայտնագործումը Հայաստանում Երևանից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա իրոք որ ցնցող նշանակություն ունի։ Ահա հստակ դուք տեսնում եք ձյուգանգը, որ որևիցե մեկի մոտ կասկած չի կարող թողնել, որ մենք այստեղ գործ ունենք իրոք ձյու զոհաբերության հետ։ Եվ մագիլը, որ ես ասեցի, թերևս արյուծի մագիլը, որը հայտնաբերվեց հենց հանգուցյալի գլխի տակ, ամնայն հավանականությամբ նրա տակ փռված է եղել արյուծի մորթին կամ ասենք հովազի մորթին, և նրա վրա դրել էին մահացածին։ Ուշագրավ է նաև Լորի Բերթը, որը 11-րդ դարում հայտնի է եղել ռազմական տեսանկյունից, աչքի ընկնելով հզոր պաշտպանական համակարգով։ Մի պաշարման ժամանակ 207 օր դիմադրել է բավականին հզոր բանակների։ Ամրոցի շինարարական սկզբունքը վկայում է այն մասին, որ պահպանված է կլոր և քառանկյուն աշտարակների համադրելիությունը։